Պարոն Մադաթյան, երեկ Արցախում կայացավ Նախագահի թեկնածուների հեռուստաբանավեճը, նախ կխնդրեմ ձեր տպավորությունները, ինչպիսի տպավորություններ ստացաք, արդյոք միմյանց հնչեցրած հարցերի պատասխանները ձեզ բավարարում էին, թե ոչ, որոնք են ձեր դիտարկումները, խնդրեմ։ Բանավեճը ինքը իրանուկ համարեմ, որ ստացվեց բավականին որակով, նույնիսկ ավելի լավ ֆորմատ ստացվեց, քան Հայաստանում եղել էր։ Ինչ վերաբերվում է թեկնածուներին, ապա այստեղ ասելիք երևի շատ կա։ Սկսեմ Մայլյան Մասիսից, ով խուսափեց բանավեճից, համարելով, որ ֆորմատը արդյունավետ չի, սակայն ակնհայտ դա փախուստ էր իրավիճակից, որովհետև երևի թե վախենում էր որոշ հարցեր ստանալ, որոնց պատասխանները ականջահաճո չլինեին, հաճելի չլինեին իր համար։ Ամեն դեպքում ինձ թվում է, որ բանավեճի նպատակին ծառայեց և արցախցին այս բանավեճից հետո շատ ավելի կողմնորոշված կլինի իր ընտրության մեջ։ Հատուկ կուզեմ նշեմ մի քանի թեկնածուների, Բադասյանին, պարոն, ով ակնհայտորեն բացական տպավորություն թողեց իմ կարծիքով, հա, արցախցու վրա, և ակնհայտորեն հասկացար բացական մեսիջներ էր ուղարկում, հա, այնտեղ ակնհայտ կարող ենք խոսել Արայիկի մասին, Հարությունյան, ով խոսում էր կարծես թե ոչինչից, ինչ որ բարի ժպիտով, բայց կարծես թե էլի ոչ մի կոնկրետ որևէ մի բան չասվեց և կոնկրետ ոչ մի ապագա չխոստացվեց։ Բանավեճի ընթացքում դոմինանտ հելևաց Արցախի հերոս Վիտալի Բալասանյանը, ով իմ կարծիքով ամենա ակնհայտ թեկնածուն է այսօրվա դրությամբ, և կարծում եմ, որ Արցախի հաջորդ նախագահն է լինելու, և երևի թե միակ մարդն է, ով այսօրվա դրությամբ ժողովրդի կողքին է կանգնած, և այն մեսիջները, ով որ կարծես թե բոլորը փորձեցին սկսել տալ, այն որ սկզբից տալիս էր Վիտանի Բալասանյանը, հիմա բոլորը սկսեցին տալ, սա անվտանգությունն էր, սա ապահովությունն էր, և այլ, որտեղ որքան հիշում եմ, Բալասանյանի ընտրապայքարը, ընտրաշավը, այսպես ասեմ, հենց այդ մեսիջներով սկսվեց, բայց երեկվա բանավեճի ժամանակ այդ մեսիջները տալիս էին բոլորը արդեն, հա, կարծես թե բոլորը դարել էին Բալասարյանի կողմնակիցներ, հա, սպոյլերներ, հա, ովքեր որ փորձում են վերցնել։ Ամեն դեպքում հասկացար Բալասանյանը այն կերպարն է, որը այդ անվտանգության առաջնային պահողն է, այն կերպարն է, ով իր կյանքով, իր, ասենց ասեմ, հա, ապրելակերպով միշտ ապացուցել է, որ արցախցու կողքին է և արցախցի է, այսպես ասեմ, ոչ թե անձնական շահեր է հետապնդում, այլ ավելի բարձր գաղափարների հետևից է գնում, հա, սրա վառ օրինակներից մեկն է նաև այն, որ որպես անվտանգության խորհրդի նախագահ ինքը ներառվեց կառավարության կազմում, որպեսի ինչ-որ բանով օգտակար լինի Արցախին, ոչ թե որովհետև համամիտ էր, հա, այդ պահի իշխանությունների հետ։ Այստեղ պետք է նորից նայենք խնդիրները, թե ինչ ենք ուզում մենք ունենալ Արցախում, խորցքս Արցախցու մասին է, մենք բոլորս իհարկե ցավում ենք, որտեղ հասկանում ենք, որ այսօր Արցախու ընտրությունները շատ կարևոր է ամբողջ հայության համար, և սփյուռքահայերի համար, և հայաստանցիների համար, և բոլորի համար, բայց պետք է հասկանանք, թե ինչ գործընթացներ են տեղի ունենում, հա, եթե մենք նայում ենք երեք ֆավորիտներին, որոնք ի սկզբանե ուրվագծվել էին, նրանցից առաջինը Մասիս Մայելյաններով սորոսական թևի ներկայացուցիչ էր, ու դա հիմա արդեն ժխտելու չի, և վերջի փաստերը Ռուսաստանի Դաշնությունում արգելափակելու իր մուտքը, և այլ, և այլ, ակնհայտորեն արդեն փաստաթղթայինորեն դրված են համացանցումը, բոլորի համար հասանելի է, և չեմ կարծում, որ արցախցին այսօրվա դրությամբ ցանկություն ունի Արցախում տեսնելու ԼԳԲՏ համայնքի ակտիվություն կամ այլ էքստրեմալ ինչ-որ իրավիճակներ, այն էլ մի գոտում, որը որ վերջի 25 տարին գտնվում է պատերազմական և ինքնակայացման ինչ-որ փուլում, և ոչ մի կերպ չի կարողանում դրանից զերպազատվել։
Երկրորդ թեկնածուն դա Արայիկ Հարությունյանն էր, ով որքան գիտեմ 2007 թվականից միգուցե սխալվում է հիմա տարի հետ կապված, գտնվում է կառավարության մեջ ու ոչ մի բան չի արել դեռևս Արցախի Արցախցու, հա, այսպես ասեմ, հա, տնտեսական վիճակը բարելավելու մասով, չնայած որ ես վերջերս հայտարարել եմ, որ պատերազմի ինքնահաղթե ու ինքը ամենալավն է դիրապետում բոլոր զենքերին, հա, որին այս բանավեճի ժամանակ պարոն Բալասանյանը շատ հումորով ու կորեկտ հասկացար հարցեր տվեց, բայց այս արդեն վերջի փրկողակն էր, որ Արայիկ Հարությունյան փորձում էր բռնել, որին հակառակ սեփական տնտեսական վիճակը, որքան հասկանում եմ, շատ լավացրել է այն աստիճանի, որ այսօր կարող ենք ասել, որ միակ օլիգարխներից է Արցախի, հասկացար, ով կտրուկ մեծ տարբերությամբ Արցախի բնակության հետ լավ է ապրում ու ունի շատ լուրջ ունեցվածքներ, այսպես ասեմ, այսինքն ունենալով հնարավորություն այդ մարդը չի արել, հիմա եկեք խոսք տալի, ասում է էլի տվեք հնարավորություն, որ էլ ինչ անի, էլի նորից չանի, էլի նորից հասկացար ինչ որ իրավիճակներ ստեղծի տնտեսական եւ այլ, որտեւ այսօր հասարակ Արցախցի շատ վատ վիճակում է գտնվում, հասկացար, շատ վատ վիճակում է գտնվում, եւ այսօր Արցախցուն ձեռք մեկնել է պետք, որպեսզի ինքը կարողանա աշխատել ու իր արժանապատիվ կերպով իր ընտանիքը պահել ու գոյատևել, ոչ թե փախչել Արցախից ոնց որ կա։ Եվ իհարկե ամենահավանական ու ամենալուրջ թեկնածուն, որ ես համոզված եմ, որ վաղը կլինի Արցախի նախագահ, որտեղ ես բանավեճի ժամանակ նույնիսկ իր հաղթանակը ակնհայտ երևաց, սա Վիտալի Բալասանյանն է, ով բազմաթիվ տարիներ շարունակ տարբեր գործընթացներում ապացուցել է իր նվիրումը Արցախին, սկսած նրանից, որ Արցախյան ազատամարտի սկիզբը դրել է իր կրակոցով, վերջացրած այսօրվա իրավիճակով, որ այսօր այդ մարդը էլի փորձում է ստանձնել մի դեր, որը որ հաճույք չի բոլորովին Արցախի նախագահ լինելը, այլ մեծ պարտավորությունների շրջանակա, հա, որը այսօր գնում է էլի վերցնելու, որպեսզի այս կրիզիսային իրավիճակում, ճգնաժամային իրավիճակում Արցախին հանի ճգնաժամից։ Այստեղ ինձ դուր է գալիս նաև Բալասանյանի մոտեցումները, որ քծնանք չկա բոլորովին, այն մոտեցումը, որ տարիների ընթացքում Բալասանյանը իր զինվորական համազգեստը չփոխեց թանկ կոստյումի հետ, այլ մնաց իր տանը, իր պապական տանը, իր ավանդական իրավիճակներով, հա, եւ այլ եւ այլ, չսկսեց մանգալ բանով, հա, ախրանայով, հա, այլ իր ապրելակերպով, ու դա բոլորին է հայտնի Արցախում, այնպես չի, որ սա պոպուլիստական մոտեցումներ, այլ սա տասնյակ տարիներ այդ մարդը այդպես ապրել է, այսպես ասեմ։ Դրան էլ եթե գումարենք նա, որ ապրիլյան պատերազմին չունենալով որևէ մի պաշտոն կամ, հա, ռազմական ինչ-որ դեր, ինքնակամ ստանձնեց, հա, ասկերանի պաշտպանությունը և կարծում եմ, կարծես թե շատ արդյունավետ, հա, ստանձնեց, դրան էլ եթե գումարենք նա, որ ես մարդը իրոք ոչ մի բանից վախ չունի և Արցախը իր համար գերարժեք, հա, դո ես կարծում եմ, որ Արցախցին շատ միամիտ պետք է լինի, եթե հավատա այլ սուտ խոստումների և բացառապես միակ թեկնածուն այսօր, որ ես տեսնում եմ, որը որ չունի ոչ մի ետին միտք, չի ենթարկվում որևէ մի կառավարության կամ իշխանության, չի խաղում ոչ մեկի խաղերը, եթե հիշում եք Վիտալի Բալասանյանի սենց ասենք, հա, հակասությունը Հայաստանի իշխանությունների հետ տեղի ունեցավ Արցախի էլի հողի վրա, և հետաքրքիրը նաև, որ ընտրական գործընթացների ժամանակ Վիտալի Բալասանյանի հետ չկանգնեց այդ խոսքերից, չկծնեց, այլ ուղղակիորեն ասեց, որ այո, հա, ես ունեմ հակասություններ, և որևէ մեկով Արցախի ոտնձգություն կունենա, նրան հասկացար մենք, հա, չենք ընդունելու ոչ մի կերպ, հա, ավելի կոպիտ բարերով։ Ուզում եմ ասեմ, որ այս ուղղությունը նույնպես, հա, խոսում են նրա մասին, որ այն խոստումները և այն ծրագրերը, որ Բալասանյանը այսօր ներկայացնում է, վաղը կյանքի է կոչելու, ու սա հենց իր կյանքի բնույթով ապացուցած է, այդ մարդը այդպես էլ արել։ Պարոն Մալատյան, լեգիտիմ ընտրություններ սպասում եք Արցախում։ Գիտեք ինչ, հիմա մի փոքր վախենալու է այդպիսի պատասխանատու արտահայտություններ անել լեգիտիմության մասով, որովհետև որքան տեսնում եմ, դրսի ուժերը ակտիվ մասնակցություն են ունենում այդ ընտրությունների մեջ, և սորոսական ուժերը, և Հայաստանի իշխանությունները, ինչքան էլ որ ասում են, որ չէ, ինչքան էլ որ ասում են, որ ոչ մի կերպ մասնակցություն չեն ունենալու, բայց ակնհայտ տեսնում ենք իրենց ֆավորիտներին, հա, ակնհայտ տեսնում ենք այդ օգնությունը, և բացի դրանից ակնհայտ տեսնում ենք նաև տեղի այսօրվա իշխանությունների
համակրանքը, այսպես ասեմ, հա, որոշակի թեկնածուին, որը որ կարա բերի նրան, որ որոշակի ընտրակերտիկներ տեղի ունենան եւ այլ եւ այլ բաներ տեղի ունենան։ Եթե տեղի ունենան լեգիտիմ ընտրություններ, ապա առաջի փուլում ու անկասկած, հա, հաջորդ նախագահը լինելու է Վիտալի Բալասանյանը եւ ոնց որ ասեց Բալասանյանը, առաջինը իրեն շնորհավորելու է Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։